Հայ հեղափոխական դաշնակցությունը տոնում է հաղթանակը Լիբանանի խորհրդարանի ընտրություններում։ Մայիսի 15-ի քվեարկության արդյունքով պարլամենտը անցել 6 հայ պատգամավոր, որոնցից 3-ը՝ Հակոբ Բագրատունին, Հակոբ Թերզյանը եւ Ջորջ Փուչիկյանը, դաշնակցական են։ Ջիհադ Բագրատունին եւս մանդատ կստանա Լիբանանյան ուժեր կուսակցության ցուցակով։ Հայ կաթողիկե համայնքին վերապահված տեղը կզբաղեցնի Ժան Թալուզյանը, իսկ քաղաքացիական շարժման ներկայացուցիչը Փոլա Յակուբյանն է։ Այսօր շատ փորձեր կատարվեցան, որպեսի մեր հաջողությունը քանդեն եւ մենք պիտի շարունակենք մեր աշխատանքը, մեր պայքարը, այնպես ինչպես ասկի առաջ։ Մասնակցության ցուցանիշը ցածր է 41% պատճառն արտագաղթն է։ Վերջին 3 տարում Լիբանանում տնտեսական քաղաքական ճգնաժամը ավելի է խորացել։ Նոր խորհրդարանի ձևավորումով նոր հույս է արթնացել, բայց խնդիրները շատ են։ Լիբանանի ծանր օրերը արջևում են։ Գացությունը բավականին ծանր է։ Խորհրդարանին վրա մեծ բարդավորություններ կան, միջազգային պահանջներ կան, որոնք կբարդավորեցնեն խորհրդարանը առաջիկա վավերացնելու նոր օրինակի ձև, մեկնելով այդ միջազգային ընդհանուր պահանջներին, ինչ կվերաբերի ընկերատնտեսական, տրամադնային և այլ բնագավառներու մեջ, ունենք ուրեմն քարյուղի սահմանակցման խնդիրը, որ նաև հիմնական հրադապ օրագարկ է։ Լիբանանը տարիներ շարունակ ճնշումների է ենթարկվել քաղաքական նոր համակարգում եւս Լիբանանը հայ պատգամավորները կպաշտպանեն համայնքի իրավունքները։ Բեդուչյան հիմքերը բավական թուլացած են եւ այդ բեդուչյան բացակայության այս բարակային համայնքը բարդավորված է միշտ ինքզինք վերագազմագերբելու եւ ուսակցություն այս բարակային հեղափոխական տաշնատությունը միշտ այդ իմաստով կփորձե բեդուչյան բացակայության բեդական կարույցներու գործ ընել ի խնդիր իր համայնքի զավակներու պարորության եւ նաեւ անոր գարիկներու գոհացման։ Նոր խորհրդարանն իրավասությունները կստանձնի 2 շաբաթից, դրանից հետո արդեն խորհրդարանը կպատրաստվի նախագահի ընտրությանը։ Էսթեր Մեսրոպյան, Էպիկենտրոն։